guardate, gollo di testa, mani stanno, sì. E se io mari xanna, qui è rivisciata e dice come che mi foto rovo un infiat mezzo box, poi mi dice e le chèque, glu mi inzver papi chi namat, ver mu guardo. Ima e inzver papi che bolo in a mai nere berela, u e namat nene, tabela mez, o kisvenk zeret. Aio, մենք այսինքն մի հատ մեծ ստուփի մեջ հավաքել ենք բոլոր նամակները, նայեք ինչքան շատ են։ Ու հիմա կընթերցենք ձեզ համար, տեսենք մեր փոքրիկները ինչ են ուզեն ձմեր պապիկից, գնացինք։ Ուրեմն առաջին նամակը դու ես կարդում, թե ես։ Արի, Ուզում կիսվել քեզ հետ իմ տարվա ձեռքբերումներով։ Այս տարի ես ավարտեցի 4-րդ դասարանը եւ տեղափոխվեցի 5-րդ դասարան։ Ձեր պապիկ շատ է փնտրում, ինձ այս տարի կբերես ինտելեկտուալ խաղ Ռոբինզոն Կրուզոնի հին։ Ինչ լավ էր խաղը։ Լավսի սերունդա զարգանալի է։ Փոստանում եմ լավ սովորել շատ գրքեր կարդալ, հարգել եւ լսել մեծերին։ Օգնել են կենդից եւ անում միայն բարի գործեր։ Ձեր պապիկ շատ ուրախ է, որ դու կաս եւ զարգանում բոլոր երեխաների ամանորը։ Սիրում եմ քեզ շատ-շատ եւ սպասում անհամբերությամբ։ Շնորհակալություն։ Շատ լավ, բարի Վերինա, եթե դու մեզ նայում ես։ Ես համոզված եմ, որ ձեր պապիկը բերել է քո նվերը։ Մանդոնա։ Սիրում եմ ինքը ծրարի մեջ դրած։ Նամակա։ Բարի Սիրելի ձմեր պապ։ Ո՞նց ես կարդա։ Բարի Սիրելի ձմեր պապ։ Բարի Սիրելի Ես ցանկանում եմ, որ 2021 թվականը լինի խաղաղության, հաղթանակի եւ ունակության տարի։ Ես սա խաղաղությունը ցանկանում եմ դաշնակցել երեխեքը։ Ես ցանկանում եմ, որ բոլոր իրավոր զինվորները շատ շուտ առնասնան եւ երբեք չլինի պատերազմներ։ Ինչ դառնա։ Քո բոլոր ընտանիքներում լինի խաղաղություն։ Ես ցանկանում եմ, որ ինձ բերես նկարչական մոլբեր եւ ցանկանում եմ խաղալի Հա, քաղալի կատու։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Շնորհակալություն։ Հաթարի Մանուշակ Սերգյանից։ Այսօր ծնամակ է վերե ձմեր պապը մեզ Մանուշակ Սերգյանից ու իր նվերն է իրանը արդեն փոխանցում։ Ես ասել եմ ձմեր պապը։ Այսօր ծա դնում եք սիրում տեսքո։ Ուզում եք, ուզիչ։ Ես եմ կարդում։ Էլի շատ սիրուն նամակա։ Ուղարկող ձմեր պապ, Պաշաուստա, առաջինը, տեսեք, առաջինը, iPhone 11 Pro Max, երկրորդը, MacBook, երրորդը, սյուրպրիզ, չորրորդը, ուֆի, չէ, հինգերորդը, իպրի, և վեցը, Поставка телефона, ха? Телефона. Поставка телефона. Я тебя не могу говорить, а я сахар. Я тебя не могу студия, бац. Я тебя не бизнес тебе. А я тебя не могу говорить, а я сахар. Դեսի բանդ է, ծա, լավ ինչ է գայ։ Նայք ինձ սիրուն է, մի անգամից այս ընց բացվում է ու գնաց։ Ես Անգելինան եմ եւ արդեն 5 տարեկան եմ։ Ես Անգելինան ես կամ։ Ինձ սիրելիս բաղմունքն է նկարել եմ։ Ուզում եմ կիսվել քեզ հետ իմ այս տարվա ձեռքբերումներով։ Այս տարով սի, այ տարվա սխալները կա, չէ՞։ Այս տարվա սովորել եմ
Այդ դորա սովորը այդ ու բենը։ Մեկ 5 տարի տանա, որ իսկան է գրվա գոհերի։ TikTok-ի։ Դես է կասվա այս տարի, որ սովորել է այդ ու բենը։ Ձմեր պապիկ, շատ եմ խնդրում, ինձ այս տարի բերես նկարչական նաբոր, երկեր եմ play... Play դող հավար։ Play դող։ Դող կամ դոն, շանակարով, խոստանում եմ լավ սովորել շատ գտքեր բարդա։ Մնացած արդը պրոստը տպագիր է, տես տպած ծավում է։ Տպագիր է։ Դու տես ասում, ես է գիրեմ ես ինչտա գրեմ։ Բայց ամեն դեպքում իրան հադարալ, ու 5 տարեկանում ինչը արդը պրոստել է շարատել գրի, որ վստայում իրան մտենել է։ Հիմա հաջորդը, էրի սիրուն ծրար, սիրուն նամակ, տեսնենք ինչ ազգումնի։ Նամակ ձմեր պապիկին, քո թանկագին թորնիկիս, Նաիրյան Ռոմեո, պապկենին։ Շատ սիրելի ձմեր պապիկ, ես քեզ շատ շատ եմ սիրում, խնդրում քեզ այս օկարում մեր հայ ազգին բերես խաղաղություն, անամբ երկիր։ Ձմեր պապիկ, խնդրում եմ քեզ, որ ինձ համար բերես նվեր հեծանի, ջութակ և ապերի։ Ապերի։ Ես ամենաբարի նամակներ երեկ։ Հիմա կարդանք թե ինչա ուզում է լինը։ Իմ տարեկանը սիրում է նկարել, բարել ու երգել։ Ու ինչ ասում ձմեր պապիկից։ Ինչը։ Լոլ, մեյքափ եւ բարբի։ Լոլը ո՞նց է։ Լոլը ոնց կլոր բանա։ Դա կարդա ես չգիտեմ, ես ախտանա։ Հոմ, ես կարդա։ Լոլը ով չգիտի, ասենց ինքը տիկնիկներ են, կլոր բան է, բացում ես ու գաղտնի տիկնիկ, ասած փոճոն լինում։ Բայց ի՞նչ էր դա, դիտում ես։ Ոչ, ես դու բան ա, ես ասում։ Բայց դու ես։ Այդ չնա չու։ Չի։ Չէ, լավ սիրում եմ դու եկան ես բացա։ Ոչ, նայեք սիրում։ Ես մեկը փայլփլուն եմ։ Այո։ Ձեր պապուն Գևորգյան Դավիթի։ Հասել է գրելը։ Բայց մեր պապ ջան այս տարի մի տեսակ մայրիկները եւ հայրիկները դրամատրություն ունեն։ Նոր տարի տոնելու։ Դրա համար ես եւ եղբայրս ուզում ենք խաղաղություն լինի։ Ուզում ենք, որ բոլոր բալիկներին այցելես մի փոքր նվերով ուրախացնես։ Ես էլ շատ եմ սպասում, որ ինձ տուն կգաս։ Ես 6 տարեկան եմ, եղբայրս 11, անունը Ժիրայ։ Ինձ ծնողները հարգելով մեր զովարթի բոնեին, մեզ հասկացրեցին։ Որ հնարավոր է այս տարի տոնածար չդնենք, քանի որ շատ բալիկներ անգամ տուն չունեն։ Ձմեր պապ ջան, բոլոր երազանքները դու կատարի, խնդրում եմ։ Այո, իներք, ես ուզում ինձ նվեր բերես գլոբուս, հեռադիտակ և մեկ զույգ ռացիա։ Ջիրայն ու չգիտեմ ինչ է ուզում, դու բեր նրան քեզ համար մի բան, որը կլինի 11 տարեկանի համար։ Շատ լավ, այդ շատ լավ։ Շատ լավ նայրում։ Ես այս տարի առաջին դասը ունեմ։ Սիրում եմ տառերը եւ թվերը։ Սիրում եմ։ Դպրոցին շատ է դուր գալիս, ուզում եմ լավ մարդ մեծանալ։ Բարի ազնիվ եւ խելացի։ Եվ թող բոլոր եւ թող խաղալ երկնքի տակ ուրախ եւ ջերմ մեծանալ։ Ինչ լավ նայրում։ Ես ժամը գնալու եմ։ Ուտի գիրի խոյա մեծ տարեկան։ Ասա 11 տարեկանի համար հարմար մի բամբ է։ Եմ է սովագրել։ Ամի չում ուչում, բայց ինքը մեր հաճախ խորդն է համար, կերի կարվել է համար։ Նայեք։ Բարև իմ շատ սիրելի ձմեր պապ, ես քեզ շատ սիրում եմ եւ անհասել բացում ես այդ հանդիպում։ Ես ինձ քելոք եմ պահի, լավ եմ սովորել դրա համար, խնդրում եմ ձմեր պապի, ինձ վեր է գրա տաղտակ, ֆուտբոլի սեղան։ Քո սիրելի մարդիկ Ալեքս։ Լավ, մենես ուշտում եմ, Բայց պատկերացրեք, ես ինչքան բուժուր բան է այնտեղ դիատերի գնելը։ Բաճի iPhone 11 Pro Max։ Օ՜, այն ինչ։ Պիսմո, Զեդ Մարոս։ Ես դա։ Քեշը կա կարթան։ Լավ կա։ Здравствуй, мой дорогой, любимый Дед Мороз. Первый раз пишу тебе письмо, мне сегодня 4 месяца. Мама нагрела. А, мама нагрела. Эти 4 месяца я
Դիվասիբի օյսի քանդաշո։ Քիչ եմ լացել։ Շուտ եմ քնել։ Դա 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 մամու ի պապու։ Շատ ասեքան ինչն արու։ Хочу попросить тебя принести мне на Новый год что-нибудь интересное. Ярко, можно игрушку или платье. Как у принцессы. Мои любимые цвета зеленый, желтый и красный. Буду ждать и терпение. Люси 4 месяца. Ես դեռ դրոշ չեմ գնում, բայց հաջորդ տարի կգնամ։ Այս տարի շատ սիրեցի գրքեր եւ ամեն օր խնդրում էի քույրիկիս, որ ինձ համար գրքեր։ Ինձ համար գրքեր։ Լեգոներ, ավտոների լեգո, փուլտով ավտո։ Մի խոսով ինքը ուզում է լեգոներ, ավտոների լեգո, փուլտով ավտո։ Էդիկա։ Հավես։ Նամակ դեմեր պապիկի, բարև սիրելի դեմեր պապ, ընդվում իմ համար բեր նվեն է, գեղեցիկ արկղ եմ մեծ բազմաթիվ անակնկաններ։ Թողնում է դեմեր պապիկի երևակայությանը։ Մեծ անակնկաններ է ուզում ինքը, ես է։ Դրան հասեն գրելա, որ հանկարծ շփոթվի։ Ես Յանան եմ, լեզուս մտեցի։ Bezum katala, pasma. 2 hours later. Bezum katala. 3 hours later. Anta. Kaşı katı. Kaşı anamı. Kaşı katı. Բարև ինձ ելիս մեր պապիկ, ես Հիանան եմ, շուտով կդառնամ 6 տարեկան։ Ես ամբողջ տարին շատ խելոք եմ պահել եւ գսել եմ իմ հայրիկին եւ մայրիկին։ Ես շատ եմ ուզում, որ դու ինձ համար բերես գրասեղան։ Գրասեղան ինձ բան է, չէ՞ որ ծառացան, ասա գրասեղան։ Դե որ դու դասան է։ Ես ելիս մեր պապիկ, ես ուզում եմ, որ դու ինձ բերես այս լեգո։ Ա լեգոյին մի անգամ էլ կծվել է, դե ի՞նչ լեգո ես ուզում։ Լայք Հետ ես լեգոն ուզում։ Իմ անունը Հայկ է, եւ ես նաեւ ուզում եմ զայն հանող քարտեզ։ Չտեսություն ձմեր պապիկ։ Բիլե։ Տնակիս նկարը։ Շատ ես գնահատեք, էլի։ Հինգ Սենդվիչ սախ վանդաներ են եկար է, ուղին կաթմ։ Բարև ձմեր պապիկ, ես Իննան եմ, 2.5 տարեկան եմ, ես ամանորի գիշերը քեզանից ուզում եմ Կինդեր ձվիկ եւ Կոնֆետներ, քեզ շատ եմ սիրում, կարոտում եւ սպասում։ Համես տերեխա ժողովուրդ։ Շատ դարձ։ Անկեցը ասում կաթմս ուղում ես իշվում։ Mixer. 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 Շնորհակալություն նախապես։ Ինչի վրա եմ գնում։ Իմ հեռախոսը համարը։ Ու համարը ակի գրեցի։ Բարև ձմեր պապիկ, ես Մերի Բասենյանն եմ։ Ես ապրում եմ Հադրութի շրջանի Ուխտաձոր գյուղում։ Իսկ հիմա ապրում եմ 3-րդ մասիվում։ Ես շատ կուզեի ինձ նվիրեք ամանորի արդի ականջակալ։
ֆիրմանա։ Հա, ֆիրմանա երևի, չգիտեմ։ Ես երազել եմ դրա մասին, որ ունենամ շատ եւ խնդրում եմ քեզ, եթե կարող եք ինձ ուրախացնեք ամանորի արտիկ։ Ես էլ շատ եմ սիրում, շատ ուրախ կլինեմ դեզանից։ Ու վերջին նամակը բերեք կարդա։ Գիտե՞ք։ I see him come. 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 Ինը լավ կա։ Սիրուն նկար։ Մարեփ սիրի ձմեր պապիկ։ Ես քեզանից ուզում եմ բարսետ կա։ Մեկ էլ մեծ ռեզին։ Գործելու համար ռեզիններով գործում եմ դրասներ։ Այդտեղ մեծ ռեզին գործելու համար ռեզինները գործում են դուրսներ, դա ինչի՞ չէ։ Ոստ քով այ ես վերջին անգամ ուզում եմ։ Եվ մեծ շատ մեծ տիկնիկ։ Ինձ էս։ Ես մեր հետ ագրե, եւ մեծ շատ մեծ տիկնիկ։ Ուստի ուրիշ բան է կա, չէ՞, մենակ էդ էր։ Ու այս եմ ուզում դարձամ մի օրը։ Լայք, այս էս։ Ինչո՞ւ լոգոն է։ Ու գրածա։ Վիգենը տանկ է ուզում։ Տանկ է ուզում։ Բայց գրածա, վիգենը տանկ է ուզում, քրակով եւ մեծ, տանկի վրայի 10 եւ քրակով։ Մաս այդտեղը։ Վիգենը տանկ է ուզում, քրակով եւ մեծ տանկի վրայի մասը, քրակով քիթը շատ։ Շուկան։ Ինչա կա։ Շուկան։ Շուկան ի՞նչա։ Ոբշեմ, այսպես լիքը նամակներ ունենք ու շատ է։ Ոստեղ էլ լիքը նամակներ ունենք, ուղղակի չենք հասնում քարքան։ Արեք ցենց արի, մի վարքյան։ Լայք, եթե կցանկանաք այս մնացածներ կարդան, քո այս ֆորմատը հետաքրքրեց, կարող եմ դալդան։ Արեք էլի ձեր պապիկ մերին։ Չէ, կարող եք դալդան ձեր բլոգը անենք, դուք կոմենտներում եք անպայման գրեք, ուզեք այս մնացած նամակները կարդաս, թե չէ, հետաքրքրի է, թե չէ։ Ամենաշատում նամակը հավանեցիք ու դուք ինչ էիք ուզել ձեր պապիկից։ Ու ես հասկանում եմ, որ այստեղ շատ բաներ դերին գրած, որովհետև մեր փոխուները փոքր են ու նոր են սովորում գրել կարդալ, բայց հստակ է, սովորում կարդալ, ինչպես հասկացեք իր կարդալուց։ Հստակ է, որ ձմեր պապը բոլորի նվերները արդեն վերել է ու բոլորի գրածները շոփումին հասկացել է։ Ուի վերջո բաժանորդագրվեք մեր ալիքի, սեղմեք զանգակի վրա, որպեսզի բաց թողնենք մեր նոր տեսանյութերը, որովհետև մենք այսուհետ դիտելու ենք ակտիվ։ Գնացի։ Գնացի։ Գնացի։